Վիվարո, խաղացեք հաճույքի համար։ Սաղ բան էլի ճամփեն։ Վայլիսես։ Սարաս ճամփի խերը, չէ՞։ Հա, էսա։ Էսա կասեն ասֆալտը չոր էր։ Շատ այնքան չորա որ էս։ Ոչ կարող են գործը տա գործը։ Էնա բանը, դինա ինձ։ Հա։ Ինոս լիզդա։ Օգրեյտ։ Բապտի դանդ մի փոքր։ Կոնե դի քարմնա, չէ՞։ Հա։ Հոսենց բան է, թո պատերազ դետի գորդ է, բան չտեղ։ Դղեր կապաս անգելեք։ Հայելի։ Քո ավտոնա կարևոր մարդու բան չի եղը։ Սարածը չէ ճամփեն։ Սաղ սարածը ճամփեն։ Մարդ, մենակ զգուշել եք շկան էլ եմ վերեք հետ։ Շկանա։ 75 էլ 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 էլ։ Սարաս ճամփի խերը։ Չէ, ապետ ապրոտ։ Անշինը չի կերը համի բանեն է, արեսիք չկայնի դուն է։ Կայ տղերքը մերան ավտո բրդելով։ Ընտեր պրրոստավող ուտով մանցով։ Thank you.
եկած այնքան սրալու է։ Ույլը կողքածա տակը սրալու է։ Չի էլի դա։ Կքաշի։ Լստեմ։ Լստեմ։